IRP Baghdasaryan, Info Comeye, Baron Pashinyan, duc im gorțunkeroch hartsin patasxanelis nshetsik, vor Azerbaijane, Azerbaijantsineri Hayastan veradartsi hartsa, orakark e berel vorpes lernayin Qarabaghi hayutyan iravunkneri ev amatangutyan hastseagrman hartsi, aispes asats haylayin orakark, asatsik naev vor nshelek drank hamarjek chen, ayl ait hartsa hamarjek e Bakvits, Sumgaitits, Azerbaijani ayl vayrerits tegahanvats hayeri iravunkneri ev amatangutyan temayin. Բայց ադրբեջանական կողմի հայտարարություններից ու գործողություններից հասկանալի է դառնում, որ իրենց նպատակադրումը այդքան էլ լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության հարցին հակընդդեմ օրակարգ ստեղծելը չէ, եւ դա ես կմանրամասնեմ, թե մենք որտեղ ենք տեսնում, այլ իրենց պետական քաղաքականության մաս է կազմում, եւ այդ խնդիրը, այդ ռիսկը արդեն առնչվում է ձեր եւ ձեր քաղաքական թիմի ներկայացուցիչների կողմից հնչեցվող 29800 քառակուսի կիլոմետր տարածքին. Mam încep harta să încetnele. Անցյալ տարվա օգոստոսին Ադրբեջանում գործող Ադրբեջանի փախստականների համայնք հասարակական կազմակերպությունը վերակազմավորվել է կոչվելով Արևմտյան Ադրբեջանի համայնք, որը պետք է զբաղվի տեղահանված էթնիկ ադրբեջանցիների Արևմտյան Ադրբեջան վերադարձի հարցերով։ Արևմտյան Ադրբեջան ասելով եւ Ալիևը եւ այդ հասարակական կազմակերպությունը, որ հովանավորվում է հենց Ադրբեջանի Հանրապետության կողմից, Արևմտյան Ադրբեջանը ասելով նկատի ունի հենց այդ 29800 քառակուսի կիլոմետր տարածքի գյուղերն ու քաղաքները, պարոն Փաշինյան։ Անցյալ տարվա դեկտեմբերին Ալիևը հանձնարարականներ է տվել այդ կազմակերպության ներկայացուցիչներին, որոնք կարճ ժամանակին սկսել են կատարվել։ Մեկ ամիս անց այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքը ՄԱԿ-ում Ադրբեջանի մշտական ներկայացուցիչի միջոցով դիմում է փոխանցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, որով Հայաստանի կառավարությունից պահանջում է ստեղծել էթնիկ ադրբեջանցիների իրենց տներ անվտանգ և արժանապատիվ վերադառնալու պայմաններ և խնդրում է այս հարցում միջազգային ներողություն հանրության աջակցությունը։ Մեկ ու կես ամիս անց համանման նամակ է ուղարկվել նաև Եվրամիության խորհրդի նախագահին։ Արդեն այս տարվա մարտին կազմակերպությունը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին է ներկայացրել ադրբեջանցիների խաղաղ անվտանգ և արժանապատիվ վերադարձի Ալիևի նախանշած հայեցակարգը, որում նշում է, քանի որ իրենք անվտանգության հարցերով չեն վստահում Հայաստանին, անհրաժեշտ է ադրբեջանցիների վերադարձի ենթակա տարածքներում տեղաբաշխել անվտանգության հարցերով միջազգային առաքելություն, բաղկացած իրենց համար վստահելի երրորդ երկրների ուժերից, որոնք կունենան ադմինիստրատիվ և ոստիկանական լիազորություններ, իսկ ադրբեջանցիները պետք է ունենան տեղական անվտանգության ուժեր ձևավորելու և դատարանում դերակատարում ունենալու հնարավորություն։ Այս հայեցակարգում նշեմ, որ բազմաթիվ են նաև լեզվին, սեփականությանը և այլ հարցերի վերաբերող կետերը։ Չեք նեղանա, եթե մի պահ ընդհատեմ ձեզ, ես ձեզ երաշխավորում եմ, որ Ադրբեջանի ոչ մի հարթակում և ոչ մի պարագայում Հայաստանի վարչապետի արած հայտարարությունները և իրանց քարոշչությունը և իրանց տեղեկատվությունը, այդքան մանրամասն բացառվում է այնտեղ, այս այլ է շատ կարևոր տարբերություն, չէ, ասենք հիմա դուք կարող եք ամենայն հարգանքով, հիմա դուք կարող եք 15 րոպե, իմանալով, որ մենք գտնվում ենք ուղիղ եթերում, այդ թվում հանրային հեռուստատեսությամբ, 15 րոպե կարդալ ադրբեջանական տեքստը եւ մի հատ ով չասել։ Ես շարունակեմ, պարոն Փաշինյան։ Ես վստահ եի, որ դուք այդ թվում եւ ձեր քաղաքական թիմի շատ ներկայացուցիչներ կասեն, որ ես ադրբեջանական նարատիվներ եմ հնչեցնում։ Բայց փորձը ցույց է տալիս, որ այդ նարատիվները, որոնք խոսույթի մակարդակում են եղել ինչ որ պահի, մի օր դարձել են բանակցային օրակարգի մաս կամ փոխել են այդ բանակցային օրակարգը։ Մենք արդեն տեսնում ենք, որ Բրյուսելում այդ հարցը բարձրացվել է, եւ Բրյուսելում այդ հարցը բարձրացվել է ոչ ուղակի խոսակցության մակարդակով, եւ ես վերևում թվարկեցի, թե ինչ նկատի ունեմ այդ ասելով։ Ադրբեջանը կոնկրետ պետության մակարդակով, պետական քաղաքականության մակարդակով քայլեր է ձեռնարկում։ Հիմա իմ հարցը, որը հիմա եմ հնչեցնում, ինչ դիրքորոշում ունեք դուք այս քաղաքականության վերաբերյալ, այդ հայեցակարգի վերաբերյալ։ Եվ այս պայմաններում, երբ մենք տեսնում ենք, որ Հայաստանը պարբերաբար բանակցություններում հետ է քաշվում իր կարմիր գծերից, իր սահմանած կարմիր գծերից, զիջում է մեր իրավունքները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ինչպես կարող են վստահություն ունենալ, որ մի օր չեն ունենա ադրբեջանցի հարևաններ, որոնց իրավունքները կպաշտպանեն իրենց կողմից ընտրված միջազգային դիտորդներ և իրենց իրավունքները պաշտպանելու հնարավորություն ստացած Ադրբեջանի Հանրապետություն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ես ասեմ ձեզ, այս տրամաբանության մեջ, տեսեք դուք այդքան հայտարարություն արեցիք, բայց ասենք չհիշատակեցիք, որ Հայաստանում, օրինակ, Ադրբեջանից փախստականների կազմակերպություններ իրանց հերթին հանդես են եկել իրենց հայտարարությամբ։ Լեռնային Ղարաբաղի և Հարակից շրջանների փախստականներ
հանդես են եկել իրենց հայտարարությամբ։ Գիտեք, եթե մեր լրատվամիջոցները ավելի շատ ադրբեջանի նարատիվն են տարածում, քան Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականության, ինչ վստահություն կարող ունենալ։ Եթե կներեք, մեծ վստահություն կարող ենք ունենալ, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը դա այդ քաղաքականությունը եւ այդ նարատիվը համարում է տարածքային նկարտում Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչ վերաբերվում է մարդու իրավունքներին, ես էլ եմ ասում, մենք բազմաթիվ տվյալներ ունենք, որ Հայաստանում ապրող ադրբեջանցիները կամավոր հեռացել են, այդ թվում իրենց բնակարանները վաճառելով, այդ թվում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից փոխհատուցումներ ստանալով, եւ այլն, եւ այլն։ Բայց մենք ունենք ուրիշ փաստ, երբ որ Սումգայիթում տեղի ունեցել հայկական ջարդեր, երբ որ Բաքվում տեղի ունեցել հայկական ջարդեր, երբ որ հայերը Բաքվից, Սումգայիթից եւ այլ տեղերից նույնիսկ կիսամերկ վիճակում փախուստի են դիմել, ասինքն ստիպված են եղել իրենց կյանքը փրկել։ Ադրբեջանը շատ նարատիվներ կարող է զարգացնել, բայց մենք մեր դիրքորոշումն ունենք եւ կարծում ենք, որ դիրքորոշումները լեգիտիմ են, հիմնավոր են, եւ մենք ասում ենք, որ օրինակ ինչի օրինակ չեք մեջբերում Նախճեվանից փախստակ Նախճեվանից հեռացած հայերի հայտարարությունը։ Եվ ինչու ձեր հարցը նրա մասին չի, թե ինչպես է կառավարությունը պատրաստվում հասցեագրել Նախճեվանի հայերի բանը, որ ապացուցեք, որ ցույց տակ, որ Հայաստանի կառավարությունը վատն է, դավաճանական ապազգային կառավարություն է։ Պարոն Փաշինյան, ես չհիշատակեցի այդ հասարակական կազմակերպությունների կամ փախստականների ներկայացուցիչների հայտարարությունները, որովհետև համեմատությունը հավասար չէ։ Ադրբեջանի դեպքում դա պետական քաղաքականությամբ է իրականացվում։ Ես նշեցի, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին են դիմումով դիմել, ես նշեցի, որ այդ հարցը բերվել է նաև բանակցությունների օրակարգում։ Իսկ կներեք, դուք տեղակեք, որ մեր կազմակերպությունները հանդնամակներ են հղել միջազգային կազմակերպություններին, բազմաթիվ հանդիպումներ են ունեցել միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, իրենց հարցերը բարձրացնում են, եւ այո, դա Հայաստանում կարող է եւ պետական քաղաքականություն չի այն առումով, որ մենք շարունակում ենք հարգել մեր միջազգային պարտավորությունները, բայց ոչ մեկ չի կարող արգելել մարդկանց իրենց իրավունքները, իրավունքների պաշտպանության հարցը բարձրացնել։ Բարի, եթե թույլ տաք մի արձագանք, երբ դուք նշում եք, որ Հայաստանը իր իրավունքները, տարածքային ամբողջականությունը, ես չմեջբերեմ հիմա հենց նոր ձեր հնչեցրած խոսքերը, ես ուզում եմ այլ բան հիշեցնել, այստեղ նաև իմ գործընկերները տարբեր իրենց հարցերում դրվագներով անդրադարձան, ուզում եմ հիշեցնել, ինչպես անջատում հանուն փրկության սկզբունքը եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը դարձան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովում Ադրբեջանի Հանրապետության կազմում, ինչպես Մինսկի խմբի համանախագահության ներքո Արցախի տարածքների դեօկուպացիան եւ Արցախի վերջնական իրավական կարգավիճակի որոշման հարցերը վերափոխվեցին Բաքու Ստեփանակերտ երկխոսության հրատապության, ինչպես սահմանազատման հարցով բանակցություններ սկսելու զորքերի հետ քաշման պայմանը իջիկ դարձավ եւ մեր սուվերեն տարածքում ադրբեջանական զորքերի ներկայությամբ այդ գործընթացի անընդունելիությունը փոխվեց, դառնալով իրադրությունը փակուղի մտցնելու քաղաքականություն դիտվելու վտանգ, ինչպես իրավական հիմքով անկլավների հարցի չգոյությունից հասանք քաղաքական մակարդակում անկլավների գոյության ընդունմանը, ինչպես Լաչինի միջանցքի անխոչընդոտ գործակցման առաջնահերթությունը դարձավ Ադրբեջանի կողմից օրակարգ բերված Աղդամյան հումանիտար միջանցք, ինչպես Զանգիլյանի եւ Կուբաթլուի պատերազմից հետո մեր վերահսկողության տակ մնացած տարածքների հանձնումով չապահովվեց Սյունիքի անվտանգությունը եւ այդ տրամաբանությունը շարունակվեց անգամ այն ժամանակ, էսկալացիայով չառաջնորդվելու տրամաբանությունը շարունակվեց անգամ այն ժամանակ, երբ Ադրբեջանը իր զորքերը տեղակայեց Հայաստանի սուվերեն տարածքից ներս, սահմանագծից ներս։ Ուստի ես ուզում եմ եվս մեկ անգամ այդ հարցը հնչեցնել, ակնկալելով ձեր հստակ պատասխանը։ Հայաստանի քաղաքացին, այս իմ թվարկած նկարագրած դեպքերի իրողությունների պայմաններում ինչպես վստահություն ունենա, որ ադրբեջանական հերթական վտանգավոր օրակարգը չի դառնա բանակցությունների մաս եւ իրականություն։ Ես ասում եմ, դուք այսօր շատ մեծ մասով ապահովեցիք, որպեսզի ադրբեջանական նարատիվը դառնա այդ թվում հայկական օրակարգի մաս եւ քննարկման առարկա։ Երբ որ այսպիսի տրամաբանությամբ մենք գործենք, ոչ մեկ ոչ մի բանի վստահություն չի կարող ունենալ։
Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքականությունները եւ միջոցները բավարար են, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի արտաքին քաղաքականությունը վարել Հայաստանի շահերին համապատասխան։ Շնորհակալ եմ։ 168 ժամ, Զվարթ Խաչատրյան, պարոն Փաշինյան, թեպետ դուք դժգոհությամբ լսեցիք եւ պատասխանեցիք արցախցի շարքային քաղաքացիների հարցերին, այնուամենայնիվ ես նույնպես